Բարի երեկո հայրենակիցներ, եթերում Պաշտպանության բանակի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի Գոյամարտ հեռուստածրագրի հերթական թողարկումն է։ Տաղավարում աշխատում է Էրիկ Հակոբյանը, այսօր ծրագրում։ Բանակային առաջնագիծն անցած 7 օրերի ընթացքում։ Համաբանակային նշանակության միջոցառումների մասին պատմող համառոտ տեսաշար։ Գոյամարտի հյուրն է Պաշտպանության բանակի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ գեներալ-մայոր Վարդան Բալայանը։ Ինքնահաստատուն վերտառությամբ հեռուստաֆիլմը նվիրված Արցախի հերոս Քրիստափոր Իվանյանի հիշատակին։ Այս և հարակից այլ թեմաների շուրջ ավելի մանրամասն առաջիկա րոպեների ընթացքում։ Դեկտեմբերի 18-ից 24 նկատ ժամանակահատվածում Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 300 անգամ, որի ընթացքում հայկական դիրքերի ուղղությամբ արձակվել է ավելի քան 5500 կրակոց։ Բացի հրաձգային զինատեսակներից, ադրբեջանական զինուժը դեկտեմբերի 23-ին շփման գոտու արևելյան և հարավարևելյան ուղղություններով կիրառել է նաև 60 և 82 մմ-անոց ականանետեր 14 ական։ Անցած 7 օրերի ընթացքում Պաշտպանության բանակի առաջապահ ուժերը շարունակել են վստահորեն կատարել մարտական առաջադրանքները, անհրաժեշտ դեպքերում նաև հասցնելով պատժիչ հարվածներ։ Դեկտեմբերի 23-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-լեյտենանտ Լևոն Մնացականյանը ընդունել է բարեգործական հերթական նախաձեռնությամբ Արցախում գտնվող Գրանդ Հոլդինգի սեփականատեր Միքայել Վարդանյանին։ Շնորհակալություն հայտնելով տարիներ շարունակվող աջակցության և մշտապես բանակի կողքին լինելու համար, բանակի հրամանատարը վերջինիս հանձնեց Պաշտպանության բանակ հուշամեդալ։ Այնուհետև Լևոն Մնացականյանի ուղեկցությամբ հյուրերը եղան կենտրոնական ենթակայության զորամասերից մեկում, որտեղ անձնակազմին ներկայացնելով նախաձեռնությունն ու նախաձեռնության հեղինակին, Պաշտպանության նախարարը նշեց, որ դրանք ավելի են բարելավում ծառայողական պարտականությունների կատարման որակը, նպաստում բանակ հասարակություն փոխադարձ կապի ամրապնդմանը։ Բանակի զինվորը զգում է մեր հասարակության իրան կողքին լինելը, դա լինի տոնակատարություն, թե դա լինի զգոնության բարձրացման կամ մարտական գործողությունների ժամանակահատված։ Մենք միշտ զգում ենք մեր հասարակության աջակցությունը Պաշտպանության բանակին, որի համար երախտապարտ ենք բոլորին։ Ուստի ես ձեր անունից բոլորին շնորհակալություն եմ հայտնում, պարոն Վարդանյանին, այդ հերթական նախաձեռնության համար։ Բարեգործական նախաձեռնության շնորհիվ որպես ամանորյա նվերներ ծխախոտ ու քաղցրավենիք կստանան Պաշտպանության բանակի բոլոր ժամկետային զինծառայողները, սահմանամերձ բնակավայրերի երեխաները։ Միքայել Վարդանյանը վստահեցրեց, որ նման նախաձեռնություններ կլինեն նաև առաջիկայում։ Առաջին հերթին ես հասարակ հայ եմ, իսկ հայը պետք է պաշտպանի իր երկիրը։ Մենք այսօր կարող ենք ունենալ երկիր, պետություն միայն հզոր բանակ ունենալով։ Եվ մեր սահմանները պետք է լինեն պաշտպանված մեր ժողովրդով, մեր բանակով։ Դրա համար իմ համար շատ կարևոր է մեր բանակը և սահմանամերձ տարածքները։ Մենք գտնվում ենք այն ժամանակաշրջանում, երբ չեն կարող մեզ թույլ տալ ոչ մի թուլություն։ Մենք պետք է միշտ լինենք հզոր և ուժեղ։ Զինծառայողները իրենց հերթին վստահեցրին, որ միշտ ամուր են կանգնած հայրենիքի պաշտպանության դիրքերում, իսկ նման վերաբերմունքի արդյունքում իրենք դառնում են ավելի ուժեղ և պարտականությունների կատարման գործում առավել բարեխիղճ։ Ընթացիկ տարվա պատրաստության պլանի համաձայն գնդապետ Սերգեյ Շաքարյանի հրամանատարությամբ գործող զորամասում դեկտեմբերի 19-ից 25 անցկացվեցին ամփոփիչ ստուգումներ, որոնք մեկնարկեցին շարային ստուգատեսով։ Պաշտպանության բանակի վարչության սպաներից կազմված հանձնաժողովը Պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ գեներալ-մայոր Կամո Վարդանյանի ղեկավարությամբ զորամասում ստուգարկներ և քննություններ ընդունեցին մարտական պատրաստության բոլոր առարկաներից։ Ստուգվեցին զորամասի վարչության սպաների մասնագիտական գիտելիքներն ու գնահատվեցին հրամանատարական կազմի ղեկավարման ունակությունները։ Ամփոփիչ քննությունները հնարավորություն ընձեռեցին մեկ անգամ ևս ստուգելու և գնահատելու նաև զորամասի կրտսեր հրամանատարների և շարքային կազմի մարտունակությունն ու առաջադրված խնդիրների ժամանակին և ճիշտ կատարման ունակությունները։ Անգամ ձյունն ու սառնամանիքը իզորու չէին խաթարելու դաշտային պայմաններում անցկացվող ֆիզիկական, կրակային և մասնագիտական պատրաստության մի շարք առարկաների քննությունները։
Զորամասի անձնակազմը հաղթահարելով դժվարությունները եւ կիրառելով իրենց գիտելիքներն ու կարողությունները բոլոր առարկաներից ձեռք բերեցին դրական գնահատականներ, միաժամանակ փաստելով նաեւ, որ զուր չեն վատնել ժամանակը եւ ուսումնական փուլի ողջ ընթացքում տեսական եւ գործնական պարապմունքների միջոցով ձեռք են բերել անհրաժեշտ հմտություններն ու ունակությունները։ Ամբողջ ուսումնական փուլի ընթացքում մենք լավ պատրաստվել ենք, մեր գիտելիքները ուսուցանել ենք մեր ենթականերին, բոլորը լավ պատրաստված են։ Աղքան ստուգումների անցել ենք նախապատրաստական շրջան, նավելս պատրաստվել ենք լավ, տրամադրել ենք շատ լավ ստուգումներին, քննություններին։ Պատրաստության նույնպիսի բարձր մակարդակ ապահովեցին նաև Պաշտպանության բանակի հյուսիսային եւ հյուսիսարևելյան ուղղություններում տեղակայված զորամասերը։ Չնայած ապրիլյան դիմակայությանն ու հակառակորդի մշտական սադրիչ քայլերին, վերջիներս կարողացել են նաև կյանքի կոչել ծրագրային բոլոր գործընթացները, որոնք նախատեսված են եղել անձնակազմի պատրաստության ընդհանուր մակարդակը ել ավելի կատարելագործելու համար։ Հանգամանք, որը վկայում է հակառակորդի հետագա գործողություններին անձնակազմի պատրաստ լինելու մասին։ Բացի Պաշտպանության բանակի հանձնաժողովներից, հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության ծրագրի շրջանակում ստուգումներ էին իրականացնում նաև զինված ուժերի բարձրաստիճան հրամկազմի ներկայացուցիչները։ Ամփոփի ստուգումները բարձր մակարդակով են ընթանում, հանձնաժողովները իրենք էլ հենց նշում են այդ մասին եւ անձնակազմը պատրաստվածությունը կրն ասած ավելի բարձր մակարդակի եւ հրաձգությունում եւ մարտավարությունում եւ տանկային համոմների հրաձգությունները եւ մարտավարություն մեքենավարումները ընթանում են նորմալ եւ բավականին գնահատականները լավ են ու սա ասում է այն մասին, որ միավորման զորամասերը պատրաստ են իրենց արժեվ դրված խնդիրները իրականացնելու յուրաքանչյուր պարագայում։ Քննությունների ընթացքն ու արդյունքները վկայում են, որ տարվա ընթացքում իրականացվել են անձնակազմի ուսուցման, նրանց մասնագիտական գիտելիքների կատարելագործման եւ բարոյահոգեբանական դաստիարակությանն ուղղված հսկայական աշխատանքներ, որոնք թույլ են տալիս եզրակացնելու, որ Պաշտպանության բանակը մարտունակ է եւ այսուհետ նույնպես պատրաստ է կատարելու իր արժեվ դրված բոլոր մարտական խնդիրները։ Բանակ հասարակություն կապի ամրապնդման ծրագրի շրջանակներում օրերս Սատարում հարազատ բանակին նախաձեռնող խումբը հերթական անգամ այցելեց Պաշտպանության բանակի հյուսիսային ուղղությամբ տեղակայված զորամասեր ու մարտական դիրքեր։ Ամանորյա տոներից առաջ Արցախի սահմաններ նոր ու գիշեր անառիկ պահող զինծառայողներին տեսակցելու նպատակը նրանց քաջալերելն է, ծնողական պատգամներ հղելը եւ իհարկե այդ բարդ ու նվիրական առաքելությունը պատվով կատարելու համար շնորհակալություն հայտնելը։ Նախաձեռնող խմբի հայրենանվեր առաքելությանն այս անգամ եւս միացել էին մի շարք հասարակական ու պետական կառույցների ներկայացուցիչներ։ Առաջնագծում տիրող իրավիճակի մասին տեղեկանալուց հետո նախ խմբի անդամներն այցելեցին գնդապետ Սամվել Գրիգորյանի հրամանատարությամբ գործող զորամաս։ Այստեղ զինծառայողների առօրյան ավելի հետաքրքիր դարձնելու եւ ուրախ ժամանց պարգևելու համար հայրենասիրական ու գեղարվեստական կատարումներով հանդես եկան Արցախի Պարի պետական համույթի եւ Շարլ Ազնավուրի անվան մշակույթի տանսաները։ Միջոցառման ավարտին մարտական ծառայության եւ բարձր կարգապահության համար մի շարք զինծառայողներ նախաձեռնող խմբի կողմից արժանացան պատվոգրերի ու թանկարժեք նվերների։ Վերջիներս իրենց հերթին բանակ հասարակություն կապի ամրապնդման եւ հայ զինվորին մշտապես աջակցելու համար զորամասի հրամանատարության կողմից արժանացան շնորհակալագրերի։ Օրվա երկրորդ կեսին Սատարում հարազատ բանակին նախաձեռնող խմբի անդամներն այցելեցին առաջնագից անմիջականորեն շփվելու դիրքապահ տղաների հետ, իրենց սրտի խոսքն ասելու եւ գալիք ամանորի կապակցությամբ փոքրիկ նվերներ հանձնելու զինվորներին։ Չնայած եղանակն անբարենպաստ էր ու ցուրտ, բայց դա չխանգարեց երկուստեք ջերմ ու անկեղծ մթնոլորտի ստեղծման համար, ինչը նշանակում է, որ նախաձեռնությունը հաջողված էր ու պահանջված։ Մենք որոշել էինք ամանորյա նախորյակին լինել զինվորի կողքին, լինել զինվորի հետ կիսվել, բացվել, մայրական պատգամներով, ջերմ խոսքերով, ուշադրությամբ նրան ոգևորել։ Այսօր մեր այցելության նպատակը դիրքապահներին մեր համոզվել, որ նրանց տրամադրությունը բարձր է, մարտական ոգին բարձր է, նորից ու նորից մենք վստահում ենք նրանում, որ արժանի հետնորդներ են մեծանում։ Զինվորները, որոնց ուղղված էին ծնողական պատգամներն ու երախտիկի խոսքերը, անկասկած շոյված ու ոգևորված էին զգում հասարակության կողմից իրենց նկատմամբ ցուցաբերած վերաբերմունքից եւ նաեւ պարտավորված ավելի զգոն ու ավելի մեծ պատասխանատվությամբ կատարելու ծառայողական պարտականությունները։ Նման այցելությունները մեզ տալիս են ուժ, եռանդ, մենք շատ շնորհակալ ենք այսպիսի կազմակերպություններին, որ նրանք մեզ ուշադրության կենտրոնում են պահում։ Մենք նրանց այցելություններից շատ ոգևորված ենք լինում։ Մենք զգում ենք, որ
այնպիսի մարդիկ կան, որ նրանց համար պետք է ավելի լավ պահենք մեր սահմանը։ Մենք մեզ շատ լավ ենք զգում այդ ջերմ վերաբերմունքից, մեր հրամանատարներից ենք շատ շնորհակալ, որ միշտ մեր կողքին են կայնած։ Մենք միշտ ստեղ ենք, կարան սա հանգիստ լինեն, իրանց անդորը պահում ենք, միշտ կանգնած ենք։ Հավելենք, որ նմանատիպ ծրագրով նախաձեռնող խմբի անդամները կլինեն նաև պաշտպանության բանակի այլ զորամասերում։ Դեկտեմբերի 20-ին լրացավ Արցախի հերոս, ոսկե արծիվ շքանշանի ասպետ գեներալ լեյտենանտ Քրիստափոր Իվանյանի ծննդյան 96-րդ տարելիցը։ Այդ առիթով հերոսի անունը կրող ռազմամարզական վարժարանում տեղի ունեցել միջոցառում, որին բացի վարժարանի սաներից ու հրամանատարադասախոսական կազմից մասնակցում էին նաև մայրաքաղաքի 10-րդ հիմնական դպրոցի մի խումբ աշակերտներ։ Գեներալ Իվանյանը արդեն տարիներ շարունակ հանդիսանում է մեր ազատագրական պայքարի այն ակնառու կերպարներից մեկը, որը դրական օրինակ է հանդիսանում ոչ միայն վարժարանականների, այլև պաշտպանության բանակի բոլոր զինծառայողների եւ դպրոցականների համար։ Եվ տարիների հետ առավել ակնառու է դառնում վաստակաշատ զինվորականի եւ հայրենիքը սիրող մարդու նրա մեծությունը։ Քրիստափոր Իվանյանի կյանքի ու գործունեության կարևորագույն դրվագներին կանդրադառնանք մեր այսօրվա թողարկման ընթացքում։ Բանակային արտակառույցի 2016 թվականի արդյունքների եւ առաջիկա անելիքների շուրջ Արման Ավանեսյանը զրուցել է Պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ գեներալ-մայոր Վարդան Բալայանի հետ։ Բարև ձեզ, պարոն գեներալ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ։ Ավարտին է մոտենում 2016 թվականը, ինչ արդյունքներով է բանակի արտակառույցը եզրափակում այն եւ որոնք են այս ոլորտում արձանագրված հիմնական ձեռքբերումները։ Ընդհանրապես արտակառույցի հիմնական աշխատանքները ուղղված է եղել կարգապահության ամրապնդմանը եւ անձնակազմի մոտ մարտական ոգու ձևավորմանը։ Զինվորական կարգապահության ամրապնդման ուղղությամբ տարվել է մի շարք աշխատանքներ կոլեկտիվների զինվորական ավանդույթների ձևավորմանը, նաև այդ կոլեկտիվներում ընկերասիրության, ընկերական մթնոլորտի, փոխադարձ հարգանքի, ներողամտության, հանդուրժողականության հատկանիշների ձևավորման աշխատանքներ։ Այս աշխատանքների արդյունավետությունը մենք զգացինք ապրիլյան լարված օրերի ընթացքում, որի ժամանակ մենք ընդհանրապես չունեցանք դասալիկ զինվոր, եւ այդ ընթացքում ոչ մի կոպիտ միջազգային հարաբերություններ տեղի չունեցան։ Եվ փոխարենը կասեմ, որ մենք ունեցանք զինվորներ, որոնք անսասան իրենց հրամանատարների գլխավորությամբ կանգնեցին սահմանի մեր հայրենիքի սահմանի պաշտպանությանը, ոմանք էլ իրենց կյանքը զոհաբերեցին հանուն այդ հայրենիքի պաշտպանության, այդ սրբազան գործին։ Եվ ամփոփելով արդյունքները, սա ես համարում եմ մեր գլխավոր հաջողությունը 16 թվականին։ Պարոն գեներալ, անձնակազմի բարոյահոգեբանական ապահովման գործում ի թիվս բանակային այլ կառույցների լուրջ անելիքներ ունեն նաև հայ առաքելական եկեղեցին, հասարակական ու պետական տարբեր կառույցներ։ Այս առումով ինչպես կգնահատեք 2016 թվականը։ Նախ պետք է փաստենք, որ առանց ամուր հավատքի չի կարող լինել ժամանակակից մարտահրավերներին համահունչ գործող ոչ մի զինվորական կառույց։ Սա մեր համար աքսիոմա է դարձել եւ մենք փորձել ենք այս ուղղությամբ կատարել մի շարք աշխատանքներ, միջոցառումներ կազմակերպել հենց հավատքի ամրապնդման ուղղությամբ։ Այս ուղղությամբ մենք կահավորել ենք եւ շարունակել ենք կահավորել բոլոր դիրքերում հոգեվոր անկյուններ, մեր գնդերեսները մինչև մարտական հերթապահությունը անց են կացնում աղոթքներ, նաև շրջանի հոգևոր հովիվների հետ միասին այս հարցում
միայն հոգևոր սպասավորներով եւ սպաներով մենք չենք կարող հասնել հաջողության։ Մենք այս ուղղությամբ փորձում ենք բանակաշինության գործընթացին հրավիրել ծնողներին, որպեսզի նրանք մասնակից լինեն բանակաշինությանը, օգտագործում ենք նրանց ուժը, նրանց ազդեցությունը իրենց զավակների վրա։ Մենք մասնակից ենք դարձել այս գործընթացին նաև բոլոր հաստատությունները, ովքեր զբաղվում են սերնդի դաստիարակությամբ, սկսած ընտանիքից, մանկապարտեզից, դպրոցից, վերջացրած բուհերով եւ մեր հասարակության, մեր պետության մեջ բոլոր այն կառույցները, որտեղ կան աշխատանքային կոլեկտիվներ։ Եվ այս հանգամանքից ելնելով մենք հենց այս մարդկանց հրավիրում ենք բանակ, որպեսզի մեզ օգնեն սպաներին, որպեսզի մենք կարողանանք մեր նպատակին հասնենք։ Եվ վերջում կխնդրեի ընդհանուր գծերով ներկայացնեիք այն հիմնական ուղղությունները, որոնք առաջնային են լինելու 2017 թվականի ընթացքում։ Կարգապահության ուղղված միջոցառումները շարունակական են եւ նրանք լինելու են մեր ուշադրության կենտրոնում եւ 17 թվականի եւ 18 թվականի եւ ընդմիշտ։ Հավատքի ամրապնդման բարձր մարտական ոգու ձևավորման ուղղված աշխատանքները ելի շարունակական են լինելու։ Մենք միշտ էլ կարևորել ենք հրամանատարի դերը մարտունակության եւ կարգապահության հարցերում։ Դրա համար նաեւ մենք այս ամենի հետ միասին սայլ եք ուրում շարունակական բնույթ հրամկազմի ձևավորման, նրանց կայացման եւ նրանց աշխատանքները կոորդինացնելու ուղղությամբ միջոցառումները։ Առանձնապես ես այս հարցում ես ուզում եմ նշել սերժանտի դերի բարձրացման ուղղված աշխատանքները եւ կրտսեր հրամանատարների դասակ վաշտ օղակի սպաների կայացման ուղղությամբ մեր աշխատանքները։ Այս ուղղությամբ մենք միանշանակ պիտի ունենանք բարձր գիտելիքներով օժտված սպա եւ նա պիտի առաջնորդի միայն արդարության սկզբունքով, հոգատար վերաբերմունքով, պահանջկոտությամբ իր անձնական օրինակով, նա պիտի ունենա ասպետական կերպար, ասպետին վայել կերպար։ Անհատի մոտ պիտի ձևավորված լինի հավատք Աստծո նկատմամբ, որը նաև կստիպի, որպեսզի այդ հավատքը փոխանցվի հայրենիքի սիրո, փոխանցվի ծնողների նկատմամբ հարգանքի սիրո, փոխանցվի իրենց ուսուցիչների նկատմամբ հարգանքի եւ փոխանցվի հավատք իր հրամանատարին, հավատք իր կցագրված զենքին եւ ամենագլխավորը զինվորը միջև մարտի սկսելը պիտի հավատա իր հաղթանակին։ Այս է մեր հիմնական խնդիրը, որը լինելու է եւ 17 թվականին, եւ 18 թվականին, եւ ընդմիշտ։ Օգտվելով առիթից ես ուզում եմ շնորհավորել մեր ժողովրդին ամանորի եւ Սուրբ Ծննդի կապակցությամբ եւ կոչ եմ անում բոլորին, որ մենք միշտ լինենք զգաստ, զգոն, լուրջ վերաբերենք մեր սրբազան գործին, հայրենիքի պաշտպանությանը, հավատարիմ մնանք մեր հավատքին, մեր նախնիած Սուրբ կերպարին եւ ամենագլխավորը լինենք միասնական։ Եվ այս ամենի կատարելու դեպքում մենք ունենանք հզոր բանակ եւ
անկասկած նաև պաշտպանված հայրենիք։ Շնորհակալություն, պարոն Գայան։ Դեկտեմբերի 20-ին Արցախի հերոս գեներալ Իվանյանը կդառնար 96 տարեկան։ Այդ առիթով ձեր ուշադրությանն ենք ներկայացնում հատվածներ վաստակաշատ զինվորականի մասին պատմող ինքնահաստատում հեռուստաֆիլմից։ Ալեզարդ, պաշտոնաթող գեներալ Քրիստափոր Իվանյանն ամեն օրվա պես դիտում էր կենտրոնական հեռուստատեսության լուրերի թողարկումը։ Հաղորդավարի խոսքը թարմ էր, իսկ տեսակադրերն արդեն որերորդ անգամ կրկնվում։ В результате мы наблюдаем, как армия уходит, и армянские отряды, немного погодя, захватывают неприступную Шушу. Главное препятствие на пути между Степанакертом и Ереваном. Դեպքերը մատուցվում էին գլխի վայր։ Ղարաբաղի հայերի մասին խոսում էին որպես մի խումբ ծայրահեղականների։ Մոռացության էին մատնված Սումգայիթում եւ Բաքվում տեղի ունեցած ջարդերը։ Չէր խոսվում հայաթափված Գետաշենի եւ Հադրութի շրջանի գյուղերի մասին։ Անտեսվում էր շրջափակման մեջ հայտնված երկրամասի ծանր կացությունը։ Ստեփանակերտն անընդհատ ներկայացվում էր Խանքենդի օտարածին անվամբ։ Գեներալը զգում էր, ինչ որ բան այստեղ այն չէ։ Հարկավոր էր մեկնել եւ տեղում ծանոթանալ իրավիճակին։ Ռուսական հեռուստատեսությամբ հաղորդել են, որ հայերը ագրեսոր են, իսկ խեղճ ադրբեջանցիներն այսպես ասած տուժում են այդ ժողովրդի կողմից։ Եվ հայը որոշեցին մեկ շաբաթով գալ իմ աչքերով տեսնել, թե իրականում ինչ է կատարվում այստեղ։ 1992-ի հունիսին գեներալ Իվանյանն արդեն Արցախում էր։ Ռմբահարված Ստեփանակերտից ստացած առաջին տպավորությունն իրոք ծանր էր, սակայն աշխարհամարտ տեսած զինվորականի համար տանելի։ Պատերազմի դեմքն ամենուր էլ դաժան է եղել, մտածում էր գեներալը։ Հետո եղավ ռազմաճակատի առաջին գծում, ծանոթացավ իրավիճակին, զրուցեց կռվող տղաների հետ եւ զգաց, որ այստեղ մարդիկ գիտեն իրենց անելիքը։ Ասել է, թե կարելի է նրանց հետ աշխատել։ Գեներալի կենսագրությունը թևակողեց նոր շրջան։ Մեծատաղանց զորավարի համար պարզ էր, որ հաղթելու համար նախ պետք էր ստեղծել բանակ, իսկ դա նշանակում էր մարդկանց մեջ վերացնել պարտիզանի հոգեբանությունը եւ նրանց դարձնել ավելի կառավարելի։ Այսինքն, անհրաժեշտ էր անել այն, ինչին տվյալ ժամանակահատվածում փորձում էր հասնել ինքնապաշտպանության ուժերի հրամանատարությունը։ Առաջին մտահղացումը, որի իրականացմանը ձեռնամուխ եղավ գեներալ Իվանյանը, դա հրետանու ուսումնական կենտրոնի ստեղծումն էր։ Նա գտնում էր, որ Արցախը պետք է ունենա ոչ միայն կռվող, այլ նաև սովորող բանակ։ 1992-ի վերջին եւ 1993-ի սկզբներին նրա անմիջական նախաձեռնությամբ սկսվեց բանակային հրետանահրացանային ուսումնական զորավարժարանի շինարարությունը։ Հաշված օրերի ընթացքում կենտրոնացրեց երկրամասում գործող մի քանի շինմոնտաժային ձեռնարկություններ, որոնք իրենց ողջ հզորությամբ գործում էին գիշեր ու ցերեկ։ Իվանյանն իր տարերքի մեջ էր, նաև ռազմաճակատի առաջին գծում էր եւ թիկունքային ապահովման կետերում ոչ ոք չգիտեր, թե երբ եւ որտեղից անսպասելիորեն կհայտնվեր։ Люди понимают, люди делают так. Я требую, иногда, может быть, и лишнее требую. Ինչ որտեղ նաև գուցե ավելին էի պահանջում, եթե անհրաժեշտ էր լինում։ Բայց մարդիկ գիտեին, թե ինչ պիտի անեին։ Նրանք հասկանում էին, որ առանց ուսումնանյութական բազայի ստեղծման հնարավոր չէ ունենալ ոչ մարտական պատրաստություն, ոչ էլ մարտական պատրաստականություն։ Պետք էր ստեղծել մարտավարական դաշտեր, որպեսզի մարդիկ նորմալ սովորեին ռազմական գործը, նորմալ էին ուղարկեին ռազմաճակատ։ Հակառակ դեպքում մեր կորուստներն անհամեմատ ավելի շատ կլինեին։ Քիչ ժամանակ չէր պետք, որպեսզի գեներալ Իվանյանն իր բնավորությամբ եւ գործունեությամբ հասկանալի դառնար շրջապատի համար։ Նա նպատակի մարդ էր եւ հանուն դրան կարող էր հաղթահարել ցանկացած դժվարություն ու խոչընդոտ,
միայն թե իր առջև դրված խնդիրը կատարեր։ Եվ ի շնորհիվ սեփական նախաձեռնողականության ու հետևողական աշխատավոճի գեներալը կարողացավ մարտական գործողությունների ամենաթեժ պահին բազմիցս զրոյից սկսել եւ կառուցել ռազմական նշանակության օբյեկտներ։ Ստեղծեց զորավարժարաններ ու զորանոցներ, դարձավ հանրապետության զորահավաքային ռեսուրսի հավաքագրման արդար ու անկողմնակալ կազմակերպիչներից մեկը։ Ապրեց զինվորի կյանքով ու զինվորի համար։ 73 տարեկան հասակում եղավ ռազմագործողությունների ամենաթեժ կետերում, վիրավորվեց ու նորից շտապեց մարտադաշտ։ Նա այդպիսինն էր, որովհետև ունկնդիր էր իր խղճի ձայնին եւ ուներ քաղաքացիական բարձր պատասխանատվության զգացում, անկախ գրաված դիրքից ու պաշտոնից։ 1992 թվականի սեպտեմբերից 1993 թվականի հոկտեմբերը գեներալ-մայոր Քրիստոֆոր Իվանյանը զբաղեցնում էր ինքնապաշտպանության ուժերի նախագահի խորհրդականի պաշտոնը։ 1993 թվականի հոկտեմբերից 1994 թվականի նոյեմբերը պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ։ 1994 թվականի հունվարի 28-ին արժանացավ գեներալ լեյտենանտի զինվորական կոչման։ Նույն թվականի օգոստոսի 31-ին պարգևատրվեց մարտական խաչ առաջին աշճանի շքանշանով։ 1994 թվականի նոյեմբերի 14-ին ազատվեց զբաղեցրած պաշտոնից եւ հետագա ծառայությունը շարունակելու նպատակով տեղափոխվեց քաղաք Երևան։ Դեկտեմբերին նշանակվեց 14-րդ մոտարազգային բրիգադի հրամանատար։ 1995 թվականի սեպտեմբերից 1996 թվականի նոյեմբերը պաշտպանության բանակի նորաստեղծ 10-րդ լեռնահարցակային դիվիզիայի հիմնադիրն ու հրամանատարն էր։ 1997 թվականի հունվարից մինչև հունիս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարի տեղակալ։ Նույն թվականի հունիսին առողջական վիճակի պատճառով գեներալ լեյտենանտ Քրիստոֆոր Իվանյանը թողեց զբաղեցրած պաշտոնը եւ բուժման նպատակով մեկնեց Սանկտ Պետերբուրգ։ Գեներալ Իվանյանը Սանկտ Պետերբուրգի իր այս բնակարանում ապրեց 2 տարի։ Շարունակում էր կարոտել Արցախին, նրա ժողովրդին ու զինվորին։ Միակ սփոփանքը տեղի ռազմական ակադեմիայում ուսանող արցախցի կուրսանտներն էին, որոնք հաճախ այցելում էին նրան։ Յուրաքանչյուր անգամ, երբ նրանք գալիս էին մեր տուն, Քրիստոֆորն իսկույն ասում էր. «Լիդիա, սեղան գցիր, չէ՞ որ նրանք հայեր են»։ Հետո մանրամասն հարց ու փորձ էր անում նրանց գործերից, հետաքրքրվում Ղարաբաղում տիրող վիճակով։ Նա իրոք շատ էր անհանգստանում ու միաժամանակ հավատում, որ ապաքինվելուց հետո անպայման կվերադառնա Արցախ։ Իրավամբ, ամեն մարդ ունի իր ճանապարհը։ Յուրաքանչյուր ոք այն կերտում եւ անցնում է իր ձևով։ Գեներալ Իվանյանի համար փառք որոնելը նպատակ չէր։ Նա պարզապես հայ մարդ էր եւ տիրապետում էր ազնվորեն ծառայելու բարձր արվեստին։ Ասել է, թե նա ուներ իր ճանապարհը։ Я приехал на недельку посмотреть и остался вот. Ես եկա Ղարաբաղ օգնել իմ ժողովրդին։ Եկա եւ մարդկանց աչքերում տեսնելով հպարտություն ու կամք որոշեցի մնալ այստեղ։ Նախկին խորհրդային բանակից ստացած իմ գիտելիքները ես պարտավոր էի ոչ թե թաղել ինձ հետ, այլ տալ իմ ժողովրդին։ Վերջի վերջո չէ որ ես հայ եմ եւ կոչվում եմ մի մարդ, ով տիրապետում է ռազմական գործին։ В конце концов, я армянин и по призванию человек, который знает военную науку. Բանակային կյանքին վերաբերող պաշտոնական տեղեկատվությանն ու գոյամարդ հեռուստածրագրի թողարկումներին կարող եք հետևել նաև Պաշտպանության նախարարության կայքում, իսկ այսօրվա թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Բարի գիշեր։